Սինե, սինե, սինեմե, սինե, լե, սինե, սինեմե, սինե, սինե, սինեմե, պշտ կուտայե կեմբերե, սինե, սինե, սինեմե, սինե, սինե, սինեմե, սինե մալա խբարգեր, սինե, սինե, սինեմե։ Էս էլ էդից։ Եզդիական երգարվեստը դարեր շարունակ պահպանվել և սերնդեսերունդ փոխանցվել է բանավոր ավանդույթի միջոցով։ Այն այսօր էլ շարունակում է ապրել այն մարդկանց շնորհիվ, ովքեր իրենց հիշողության մեջ կրում են ազգային երգերն ու մեղեդիները։ Մեր պատմության հերոսը երգիչ, երգասաց Սավտո Թամոյանն է, մի մարդ, որի երգացանկում կարևոր տեղ ունեն նախնիներից ժառանգած երգերը, իսկ ստեղծագործելու շնորհը, ինչպես ինքն է ասում, Աստծո պարգև է։ Եզդիական համայնքում վերջին հրաժեշտի ծեսերը կարևոր մշակութային և հոգևոր նշանակություն ունեն, իսկ ծիսական երգերը դրանց անբաժանելի մասն են կազմում։ Համայնքում Սավտո Թամոյանին առավելապես ճանաչում են որպես ծիսական երգասաց։ Նրա ձայնը հաճախ ուղեկցում է վերջին հրաժեշտի արարողությունները, որտեղ երգը պարզապես երաժշտություն չէ, այլ հիշատակի, ապրումակցման և հարգանքի արտահայտություն։ Սակայն նրա արվեստը միայն ծիսական երգերով չի սահմանափակվում։ Առանձնահատուկ շնորհ է նաև տեղում ստեղծագործելու կարողությունը։ Կյանքի որևէ դրվագ, հանդիպում կամ ապրում նրա համար կարող է ակնթարթորեն վերածվել երգի։ Առանց նախապես գրված խոսքերի նա տեղում հյուսում է բառերն ու մեղեդին, երգելով մարդկանց, նրանց ճակատագրերի, սիրո, կարոտի, ուրախության և կյանքի մասին։ Իմ անունը Սավտո, ազգանունս Թամոյան, Սավտո Թամոյան, Օրոնիկի։ Ապա Սավտո, ե՞րբ եք սկսել երգել։ Փոքր ժամանակից։ Արդեն քանի տարի մոտավորապես։ Ես 46 տարվա նվագող երաժիշտ եմ։ Զուռնան եմ նվագում, դվոլ եմ խփում, երգերն եմ հորինում։ Այդպես։ Երգահան եք նաև։ Հա, Դուք եք ձեր երգերը գրում։ Հա։ Ինչ եք հիմնականում ստեղծագործում։ Ինչի մասին։ Դե ինչ որ բան լի երգում եմ։ Նոր ես հազար երգ եմ անել, բանա, հիվանդների մոմենտով։ Հետո կյանքս գնաց, այդ երգ եմ անել, տարբեր ձևի երգեր եմ անել։ Այսինքն կյանքից ինչ որ իրավիճակ վերցնում եք ու դրա շուրջ սկսում եք ստեղծագործել։ Հա, բալա ջան։ Փառք Աստծո, հիմա դու ասես, էս ինչ հորին տեղում քեզ համար հորինում, քեզ շամպուն դնեմ, բալես։ Այսինքն ձեզ թեման տալիս են տեղում, Հա։ տեղում դուք ստեղծագործում եք ու երգում եք։ Հիմա տեղում ինչի մասին կարող եք երգել։ Լավ բանի մասին երգեք։ Օրինակ իմ։ Քեզ։ Մեր լեզու։ Հա, ձեր լեզու։ Bedewê rindê Şuşanê Xwedê bextê baş bîne ser te Derî bibî dayka heft kura Bextê xwe ra jî şabî Şuşan xîza menê xuşka menê Bextewar bî yekî dilê te rastî te bê tu herî bi emrê xwe şabî Şuşanî bedewê xasî Xortê delal ser te bengî bûne Here mêrke xwe ra emir bivîne Emrê xwe pak derbas ke Bibî xayê nevî nevî çirka Em jî emrê te ra şabin Beziravê rindikê qîza minê Zar şîrînê rindikê Bextewar bî vê dinyayê Ասի որ դու բախտավոր լինես, պսակվես, թոռ ունենաս, դու իմ աղջիկն ես։ Այդպես է։ Հա, մաղթեցիք, որ բախտավորվեմ, ամուսնանամ։ Ահա, այդպես, բալա ջան։ Շնորհակալություն։ Հա, բալես, քուրս, դու իմ աղջիկն ես։ Ես ուստա չեմ ունեցել, ուզում էի ունենա, բայց այդպես սեր կար իմ հոգուս մեջ, շվի առել ինձ համար, հենց որ ռադիո, ինչ եղանակ այդ հեռուստացույց բանը, ես էլ վերցնում էի։ Այդպես ականջից մեջ ոնց որ տպում էի բան։ Սկսեցի սովոր արդեն նվագելը։ Հետո դվոր խփելն էլ սովորա, հետո Ալագազում պարի խումբ բացարին, այնտեղ նվագեցինք, դες ու դենով արդեն գնացել եմ։ Ես մի 14-15 տարեկանից իմ կարծիքով ես այդ վաղ երգել եմ։ Երգել եք։ Դուք մեզ հետ զրույցում մի քիչ առաջ ասացիք, որ տարբեր տեղերից են եկել հավաքել ձեր երգերը, չէ՞։ Հա, հա, եկել են։ Ես էլ ասում եմ, դուք տարեք ծվերեք, ինչ ուզում եք, արեք իմ երգերով, այդ նվագի տակով, կինոյի մեջն էլ դնեք, ասենք ուրիշ կինո, դա տարբեր։ Բա ձեր հեղինակային իրավունքը, դա ձերն է, չէ՞։ Հա, իմն է, բայց օրեղալցիկ ձեզ ես ժողովրդին չեմ ցավցնի, թող գան։ Թող գան վերցնեն տանեն։ Թող գան տանեն։ Էն օր եկան, կինոյի մեջ երգում եմ էլի, այն աղջիկ եկավ, ասեց էլի, եզդիական մոմենտով կինո ենք անում, ուզում եմ որ դու երգես, տեքստը բերեմ, դու տեղում, ասում են գնանք Ֆրանսիա ամիսներով, ասի չեմ կարող, որովհետև տոնաներով ոսկել տան, Հայաստանից դուրս չեմ գա։ Իմ երկիրն է, իմ հողը ջուրն է։ Իսկ մենակ եզդիերեն եք երգում։ Եզդիերեն եմ երգում, հայերեն եմ երգում։ Իսկ հիմա մեծամասնություն եզդիերեն եմ երգում։ Հին երգերը հիշում եք, եզդիական հին երգերը։ Հա, ինչի չեմ հիշում։ Ինչի չեմ հիշում։ Մի բան կհիշեք, երգեք։ وریم حکیمو هر کی بخواده دخوادی مرا ببینی ده بس از رب کی نازیم ده تو ده قطیا تو درمان اویالی لور اویالی از پیشکشی حکمی خو که مال حال دنیا لکزه ریسه ریوان پیرکان هر که با خودوان ده بگم کی بگم نکی بای مریندار مالا با و خورا از پیشکشی حکیم خوکم جاده سر ممکه خوی قرقاشی تازی افدالم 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 نمینم آه حکیم و بخت تدامه برین داره مالا باب ام خلاص که نیشینه Էսի բանը հակիմ։ Հակիմի մոմենտով բժշկական է։ Մեր լեզվով ասում է հակիմ, հե, հակիմ։ Հա։ Մի հատ երգ էլ կա։ Լո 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 լյա։ Էս էլ բանից է։ Այս հին կռիվներից է։ Լա լա լյա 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 կեկեմնո Միլո կեկո սրա կալանի տե սրեք էչխա վե սարե ջիգարա դեսե կեկեմնու տե շելազան թախմա սերի պեդա քարուբարե Ասկարե Սաբեգե թակորի 1700 մերի պապա խիրեջե դեմի գևրե Ասկարե կեկեմնու տե չլի եկեկեմ قلاچه دا تن مایه به دست تن علی شیر خود بینکار ای لولو لیو ای لولو لیو بکمنو Էս էլ բանա։ Որ կռիվների մասին են։ Չէ, Թուրքիայի մոմենտով ա եղել։ Զորավոր ա եղել, բան ինքն էլ որպես չի ուզեցել իր ազգը ծախի կամ տա բան, կռիվ են արել, իրանք շատ են, 1700 մարդ ա եղել, բայց ինքը մենակով կռվել, կռվել, վերջում խփել են։ Ապես Ավտո, իսկ ձեր երգերը ձեր երեխաներին, թոռներին փոխանցում եք։ Թոռներս որ մեծանան, կսովորացնեմ, հələ փոքր են։ Փոքր են։ Էն որ իմ զուռնեկներ վերցրել են, հարսս ընկել իրանց հետևից, ձեռս մեկալ է որ չէ, բա պապին ա այս տենց անում նվագում։ Տղես բժշկական ավարտել, ատամնաբույժ, ատամնատեխնիկ։ Հետո ասեց, պապա, ես պետք է նվագեմ։ Արյանս մեջ ոնց որ կա, ես սիրում եմ նվագել, ասի ինչ ես ուզում, ինքը փոքր վաղտվանից այդ փոքր սինթեզներն էր ես իրան արել։ Հիմա արդեն ինքն էլ ա նվագում, համ իր գործն էլ անում, համ էլ գնում է հարսանիքներին, քեֆերին, բժշկություն էլ անում։ Փոխանցվել է, էլի։ Ձեզ ումից է փոխանցվել։ Աստված է ինձ տվել։ Ասում դրության մեն եմ լրիվ, ոնց Աստծո տված բան, Աստված քեզ։ Դե վեժնա Բավե միր բեգեմ զրավա խայակ վելիր կահակ վելիր կեկե նավի բաղավ Բեժնա Բավե միր բեգեմ զրավա խայակ վելիր կահակ վելիր կեկե նավի բաղավ Խազալե սեդեգա սարնազի կրեգազի գո սարնազե բելեգազե Հատյա բեյ բավե միր բեգեմ ռուտարա քաղազե մշուրե վազրգանե սարդարաղա Մելե բավե միր բեգեմ ռուտարա կրտնավ նֆայտոնե Berê faytonê dane kela ezirmê da. Nekesî da em ê nizanin gelo çiqa ci zedanê. Ay ditirsim bimirim. Ay ditirsim bimirim, bimirim, bimirim xayo. Bejna bavê mîr begê xwe nevînim. Bejna bavê mîr begê min zirave xayo kulîrka, kulîrka navî ketê. De bejna bavê mîr begê min zirave xayo kulîrka navî ketê. Xezalê sêdenga sernazê giregazî go sernazê belengazê. Hatiye pey bavê mîr begê min û dera kaxazê mişûrê wezirganê serdara tê. Melê bavê mîr begê min û dera girtina avîtne faytonê. Berê faytonê dane kela ezirmê da. Nekesî da 101 sal ci zedanê. Ay ditirsim bimirim, bimirim. Ay ditirsim bimirim, bimirim, bimirim xayo. Bejna bavê mîr begê xwe nevînim. Հիմա Հայաստանի համար ուզում եմ ասեմ, մեր երկիրն է, ազգային խնդրականությունը չկա, լավ ենք ապրում իրար հետ, իրար հետ թե ու թեկունքին մեր հողը ջուրն ենք պահում, կռիվ ենք անում, Աստված չանի կռիվ լինի, կետանք էլի կզոհվենք, Աստված չանի կռիվ լինի, որ զոհվենք, այդպես մեր հողը ջուրը պահում ենք, ուրիշին թշնամուն չենք տալիս, փառք Աստծու, դար դար, խորք, տարիներով մենք իրար հետ ախպերություն ենք արել։ Լրիվ համերաշխ են, միություն են, մեր լեզվով ասում եմ, թվակ։ Իրար հետ լավ են ապրում, ոնց որ մի ընտանիքի նման, մեր գյուղն էլ բավական Պապական եզդիական եզդիական գյուղ է։ 1915 թվին պապերս փախել եկել են ստե։ Թուրքիայից։ Հա, այդ կռվի ժամանակ եկել են, այդպես գյուղերով եկել են բանը, Արտիկի շրջանում բանը, Արևշատ գյուղում են ապրել, հետո նորից այդպես եկել հասել են ստե։ Իսկ Շենկանի ի՞նչ է նշանակում բառը։ Շենաղբյուր։ Շենկանի։ Էդ եկել ենք ստե, մենք մեզ համար ապրել ենք փառք Աստծու, լավ է, միշտ էլ լավ է։ Մենք, մեր երեխաները գնում, սովորում են, փառք Աստծու, ազգային խնդրականություն չկա, տղես բժշկական ավարտել, հարսս բժշկական ասի ընդունել տամ, չուզեց, ասեց մանկավարժական, հիմա մանկավարժական ա, գյուղում աշխատում ա, ինչ ասեմ, քուրո ջան։ Լավ ա, լավ ա, լավ կյանք ա, ազգային խնդրականություն չկա մեր հայ ժողովրդի մեջ, մեր եղբայրներն են։ Ձեզ դրսից անընդհատ առաջարկ ա եղել գնալ դրսում երգելու, չէ՞, ձեր արվեստով զբաղվելու։ Ինչի՞ չեք գնացել։ Չեմ ուզում, դեն ստե լավ ա, Հայաստանից համար լավ կյանք ա։ Ասենք որ գնամ, չէ, արտասահման, ասում են, դե Եվրոպա լավ տեղեր են, չէ՞, չեմ դիմանա, կփախնեմ, կգամ ստե։ Ծնողներս ստեղ են թաղված, իմ եղբայրներս, քույրերս ստեղ են թաղված։ Մենք 13 երեխուց մնացել ենք երկու ախպեր։ Այս երգեր մեծամասնություն ես իմ, որ թաղման եմ ասում, ես իմ ցավով եմ ասում, իմ բանով հոգիս մեջ ոնց որ ուզում եմ, Այ, այ, քուր ջան։ Երանի էդ օրեր անցան, դու էլ կմեծանաս, բալես, դու էլ քու ջահել վաղ կհիշես։ Ես որ ջահել էի ժողովրդի մեջ, պատիվ, հարգանք, ժողովուրդը ինձ սիրում էր։ Երանի էդ օրեր անցավ։ Ամրեմ ջու, կյանքս անցավ։ Փորես երեմս պիբու, մազերս արդեն սպիտակցան։ Ամրեմ ջու, արդեն գիտեմ, էդի զանամ, ամրեմ դե չէ, մրան մրա, աջի նեզիկ, մրան գիտես ոնց։ Արդեն մահը ինձ մոտենում ա։ Հիմա իմ նպատակը դա բարով խերով թոռներս որ մեծացան, սեր ունեցան, թոռներից պիտի սովորացնեմ։ Սիրում էլ են, դե երեխեքներ, որ մեծ թոռս հեռախոս անում է YouTube-ին իմ երգերս մե։ Ա, սատո, ա, յանի երգում ա, բան։ Ա, սատո, եսի քո երգերն ա, բան։ Է, լավ ա, է, լավ ա, բալա ջան։ Դե հայլե, դե հայլե, հայլե։ Ամրեմ ջու, փորի սերեմ սպիբու, իդի զանեմ էցի կալբու մրն մռաջինեցիկու։ Ամրե մչու, ամրե մչու, ամրե մչու։ Կալբուն պիրբուն, նեպիշեյ, ամրինա գելեկնե։ Դիզանեմ, էզի կալբում ամրեմ պիրատչե։ Ամրե մչու, փորի սերի մսպիբու, մրեն մռաջինեցիկու։ Դնյա ռունիկ շիրինե, էվա դնյա բուժ բետալե մռաջի վենամինե։ Գալի խուշկու բրանու, էվա դնյա դերևինե, էմի մեվանը ծերտո բավեդնի, իդի զանեն ամրի մեջի պերայդի հետի դչե։ Ամրի մչու, փորի սերի մսպիբու, մրեն մռաջինեցիկու։ Էցելետի։ Մեր հերոսը իր խոսքում մի քանի անգամ նշեց, որ իր ամենամեծ ցանկությունն այն է, որ երիտասարդները սովորեն, սիրեն և շարունակեն երգել հին եզդիական երգերը, որովհետև, ինչպես ինքն է հավատում, յուրաքանչյուր երգ իր հետ կրում է մի ժողովրդի հիշողությունն ու պատմությունը։ Մտի դիրանեվ, հաճի գովա բավեզա դոլմաց յարու, սրատ ես սեբրեվ պիշկինեվ, բեյմանեվ, հաճի գովա բավեզա դոլմաց յարու, սրատ ես սեբրեվ պիշկինեվ, առունա ռուզա խանդեբե։ Էսի լրիվ հնից ա եկել, հնից։ Իսկ հիմա լավ ա, բայց ես ուզում եմ, չէ, մեր ջահելները երգեն հնից։ Ձեր երեխեքներին ուղարկեք, ես սովորացնեմ։ Որ չեն ուղարկի, ինչ ասեմ, փող էլ չեմ ուզի, այ բալաճան, թող սովորացնեմ։ Ուղղակի թող սովորեն, ես մեծացել եմ։ Կարող էլ չերգեմ, էլ թողնեմ, էլ թող իրանք առաջ գնան։ Հիմա ես որ ջահելներ մեկը մի տեղ ա ելնում, մեկը մի տեղ ա նվագում, ես ուրախանում եմ իրանցից։ Դե ջահելներն էլ իրանց կյանքի մեռնեմ, իմ ախպերներն են, կանչում են, ապես արի մի հատ երգել դու ասա։ Արի մի հատ երգել դու ասա։ Փառք Աստծո, պատիվ ունեմ։ Ուրախանում են ինձանով, դու մեր մեծն ես, արի մեր կողքը նստի։ Դե ջահել են, թող իրանք իրանց կյանք անցկացնեն, բայց ես իրանցով հպարտանում եմ։ Երեխեք, լավ ա, նվագեք։ Ադնա խաչիմ, տադգրիմ, ռոժ բե ռոժի խրավտրիմ։ Իդի զանեմ ֆելեք խայնեզի ջի բմրիմ, ez nexweşim kurdin alem. Nexweşim nivînê kurdin alem. Felek xêrî wayê qenevîne gavat kevne ber mirinê de. Çavê wana derya guşka da wê dimînin. Ez nexweşim, ez nexweşim. Eva dinya derewîne. Felek xêrî wayê qenevîne gava cihal dimirin. Herçkê nexweş nezewicî. Mirazê wana çava da dimîne. Darê wana reş dixemilin. Eselit kan.